շատ փոքր տարիքից եւ որ մեծանում էի, ես էլ նույն շատ մամարդկանց պես հայկական ընտանիքում սփյուռքի մեջ էին ժամանակ, բայց նաեւ շատ հայկական ընտանիք էր, իր ասենք սովորույթներով եւ ցեվով եւ հստակ թերերով պաշխված։ Ինձ համար կամաց-կամաց, երբ որ այդ թերահասության տարիքն էի, արդեն անդրադարձել էի, որ խնդիրներ կան, որ ինձ հուզում են, մասնավորապես դրա այդ գալիսա դրանից, որ ես աղջիկ եմ ծնվել, տեսնում էի տարբեր մոտեցումներ իմ աղջիկ լինելու հետ կապված, ընտանիքի մեջ, թրսում, գրթական ոլորտում, թբրոցում շատ ավելի հստակ տեսնում էի այդ տարբերությունները եւ այլն, ու կամաց-կամաց շատ ավելի հետաքրքրվեցի այդ հարցով, որովհետեւ ուզում էի պատասխան ներ գտնեի, որ ինչու այսպես պետք է լինի, ինչու ես որպես աղջիկ այս ցևով պետք է լինեմ, կամ սահմանափակ պիտի լինի որոշ բաներ ինձ համար, եւ շատ սիրում էի կարդալ այդ ժամանակ, ու կարդալով կամաց-կամաց սկսեցի շատ ավելի խորանալ ֆեմինիստական քրականության մեջ, հետո կամաց-կամաց սկսա փնտրել ֆեմինիստներին հայկական իրավիճակում, այդպես է որ ճանոթացա, ասենք, այն ժամանակվա դարիներին Սրբուհի Դյուսափին, Զաբել Եսայանին, ու ինձ համար ոնց որ ազատագրում էր իրենց կարդալը, որովհետև իմ լեզվով էր իրենց կարդալը, եւ նաեւ իրենք խոսում էին այդ իրականության մասին, որ ես շրջապատումը շատ անգամ տեսնում էի, շատ ավելի հարազատ էր իրենց լեզուն, եւ կամաց-կամաց ավելի խորացա, հետո երբ որ մեծացա, այսինքն ավելի համալսարանական տարիներին, շատ ավելի գիտական առումով սկսա ուսումնասիրել, հետո սկսեցի կամավորություն անել կանանց կազմակերպություններում, նաեւ շատ մբաներին մասնակցում էի որպես ակտիվիստ, այն ժամանակ գլոբալիզացիայի հարցերն էր եւ այլն, եւ նաեւ գլոբալիզացիան լինելով շատ ֆեմինիստական խնդիր, 90-ականներու թվականներին տնտեսական այդ փոփոխությունները եւ այլն, ինձ շատ այդ շրջանակներում էի, ու շատ անընդհատ ցույցեր էինք անում, թե Մոնտրեալում, թե ասենք տարբեր քաղաքներ, որտեղ ես լինում էի, թե ուսումի պատճառով եւ թե ասենք ապրելով, նաեւ այն ժամանակ շատ ակտիվ էի մեր քաղաքի, մեր շրջանի, ասենք անանց կետրոնում որպես կամավոր, եւ մեր հարցը շատ կարեւոր էր տնտեսական տարբերությունը, անիրավությունները, որ կանայք ապրում էին, ու շատ մեծ աղքատ շրջապատ կար կանանց, մասնավորապես միայնակ մայրեր, որ չունեին ամենա կարևոր հիմնական բաներ, օրինակ դուն, աշխատանք եւ այլն, ու մենք այդ ժամանակ մի քանի ֆեմինիստ ակտիվիստներով գնում էինք եւ այսպես ասած դարածքներն էինք վերցնում, որ պետությունը ոչ մեկին չէր հատկացրել, ու բահանչում էինք, որպեսի պետությունը հատուկ ծրագրեր մշակի, հատուկ հարգապաշիներ, նաեւ դուներ, որպեսի օգտվեն այդ կանայք եւ նաեւ այդ մարդ որ ասենք չունեն այդ հնարավորությունները, կամ չեն ունեցել ասենք թե աշխատանքային թե բան, այդպես շատ տարբեր ակտիվիստ շրջանակներում ասենք մեծացել եմ, եւ հետո երբ որ փոխադրվեցի Հայաստան, նաեւ այսինքն այդ իմ ինքնության մասս է դարձել, որովհետեւ այդ պայքարը նաեւ իմ համար էր եւ բոլոր իմ նմաններին, որ ասենք դուժում էին այդ ամեն ինչից, կամ ասենք դուժել են այդ ամեն ինչից. Եվ երբ որ հասա Հայաստան, նաև հանդիպեցի տարբեր կանանց, որ նույն խնդիրներից բարձրացնում էին, բայց իհարկե Հայաստանում մի քիչ տարբեր նաև թեմաներ էլ կար, ասենք այստեղ ունեինք պատերազմի խնդիրը, նաև ասենք խաղաշինության խնդիրը, եւ ես որ կամավորություն էի անում ասենք Ղարաբաղում մասնավորապես առաջին տարիներին, շատ էի շփվում ազատ ժամերի ասենք կանանց հետ, սուրճ էի խմում իրանց հետ, ու այդ սուրճի ժամանակ ասենք շատ կանայք բացվում էին ու խոսում էին իրանց իրականության մասին, որ իրենք ոնց էին ապրում այս խաղաղության եւ պատերազմի մեջ, իրավիճակը ոնց էր իրենց վրա դուժում, եւ ապրելով իրանց հետ ես էլ սկսեցի ավելի հասկանալ, որ ասենք մյուս երանգներ, այսպես ասած կանանց իրավունքների, այդ բազմաշերտ եւ շատ ավելի ասենք կպնելով տարբեր խնդիրների, ու այսպես ոնց որ բնական այդ ոնց որ կյանքի մաս է կազմում, ասենք չես որոշում, որ հա ես պիտի որոշեմ թառնամ իրավաբաշխման, ոնց որ կյանքը քեզ ստիպում է կամ բերում այդ բանին, որ դու պիտի սկսելով քո իրավունքները պաշտպանելով ամենաբարձ մարմնիդ, ասենք իրավունքը քո մարմնիդ
մարմնիդ, քո սերականության, քո որոշումներից, գնալով մինչև ասենք սահմանը ինչ ա կատարվում ընտանիքների մեջ եւ այլն, այդ ամեն ինչը որ խոչընդոտում է քո լիարժեք ասենք մարդ լինելը։ Շատ եմ փոխվել տարիների ընթացքում։ Սկիզբը, որ հիմա հետ եմ նայում, տեսնում եմ Լարան ոնց էր ասենք 15-18, շատ տարբերությունները շատ կան ու շատ ասենք տարբեր փուլերով եղավ իմ մոտ փոփոխությունը։ Առաջինը, երբ որ սկսեցի շատ ակտիվանալ այս թեմաների շուրջ, ասենք սպյուրքում, երբ որ ապրում էի, դեռ չէի եկել ասենք Հայաստանում, ինձ համար սկսում էի իմ ինքնության մասին, ով եմ ես, որպես կին, ինչ իրավունքներ ունեմ, հետո շատ մը բաներ, որպես կին հայ ընտանիքի մեջ քեզ դրվում է սկիզբ, դու ցենց պիտի անես, ես կարելի ես, չի կարելի ես, գանացի չի ես, չգիտեմ մեզ բաները, այդ ամենը հարցի տակ էի դրել, անընդհատ ինձ համար այդ ամեն ինչը մտածում էի ու որոշում էի, չէ, ես բաներ կա, որ ես ուզում եմ ուրիշ ձևով անեմ, ուրիշ ասենք ձևով իմ իրականությունը գեր դեմ, կամ ասենք առաջին իհարկե լինում ա ծնողների հետ այդ կոնֆլիկտը, որ ծնողները որոշ բաներ են բարդացրում, որ դու արդեն մերժում ես, ու ես այդ պայքարը այնտեղից սկսեցի, որ ես էլ իրավունք ունեմ ես անելու, դուրս գնալու, այսպես անելու, ճամփորդելու եւ այլն, որոշելու ինձ համար։ Հետո սկսում ես մարմնիդ մասին, մարմնի, օրինակ մարմնի խնդիրը շատ ֆեմինիստական խնդիր է, մասնավորապես ոչ թե միան սերականությունը, նաեւ մարմնի ընդհանրապես ցևը, ինչպես լինելը, չաղ լինելը, նիհար լինելը, այդ հարցերը, եւ որ մանավան թերահասության ժամանակ էր, ինձ համար շատ էր խանգարում, ու ես սկսեցի այդ ամեն ինչն էլ վերլուծել, որ ինչն է կարևոր, կամ ինչն է ինձ չի վնասում, կամ ինչն է այդ ինչ որ հասարակությունը իմ վրա բարտադրում է, հակվելու ցևը, այդ ամեն ինչը սկսեցի փոխել, որովհետեւ սկսում էի, որ օքե, որոշ բաներ կա, որ ֆիլմերից սկսյալ ամեն ինչից քեզ բարտադրում են, ես ցևով պիտի լինես, ու դա քեզ շատ վնասում է, ու տարիների ընթացքում հայր իշխանությունը քեզ վիրավորում է, քեզ ասում է, որ ամեն ինչ սովորացնում է, որ դու ինքդ չի սիրես, ինչպես որ ես չէի սիրում օրինակ իմ մարմինը, որովհետև այդ էի սովորել, հետո կամաց-կամաց այդ փոփոխությունը եղավ, երբ որ ես սկսեցի հաշտվել իմ մարմնիս հետ, հաշտվել իմ ինչպես որ ես եմ, եւ այդ աբակինման փուլը ներ, այսինքն ֆեմինիզմը եւ այս շարժումը ինձ օգնում էր, որ ես վերակտնեմ իմ սերը, իմ անձի հանդեպ, որպես գին, որպես իմ մարմինը, որպես այդ ամեն ինչը ինձ համար շատ կարեւոր էր, որ ես այդ ինչ որ ասենք հայր իշխանությունը կոտրել էր իմ մեջ ամբողջ տարբեր բաներում, ես կամաց-կամաց վերականգնվեմ, որովհետեւ վերականգնելու պրոսեսը շատ կարևոր է, ու ինձ համար շատ օգնեց այդ խմբավորումները, այդ կանանց կետրոնները, որտեղ դու այնտեղ ապահով տարածք էիր գտնում, եւ որ ծնողքդ, ընտանիքդ, հարևաններդ, մոդիկներդ քեզ չէին հասկանում, քոնե գիտեիր, որ միտեղ կար, որ կասեին դու չես քուլխդ չես կորցնել, կամ խելքդ չես կորցրել, շատ նորմալ է, որ տենց սկում ես, ու դու պիտի սովորես նախևառաջ դու քեզ սիրես ինչպես որ ես, այնտեղից ա սկսում այդ ամենը, եւ որ դու սկսում ես սիրես ու չսիրես մի այդ կերբարները, որ քեզ բարդացրում են, դու արդեն ազատվում ես ամեն ինչից, շատ ազատ ես սկում, չես մի կարևոր ասենք փերքով վրայից դուրս եք գալիս։ Հետո կամաց-կամաց, երբ որ ես փոխադրվեցի Հայաստան, շատ ավելի խորացա այս թեմաների մեջ, ու ես միշտ ասում եմ մարդկանց, որ Հայաստանը ինձ ազատագրեց, որովհետև շատ ավելի այստեղ ես գտա ինքս ինձ որպես գին, եւ նաեւ իմ իրավունքների մասին շատ ավելի մտածեցի, եւ ոչ միայն իրավունքների մասին, բարձ բաներ, օրինակ գնոջ համար, օրինակ ես ապրեցի նաեւ ծնող լինելու այդ process-ը, մայր լինելու, մայր լինելն ալ շատ կարծրատիպային բաներ կար դրա շուրջ, եւ որ դու մայր էիր, որոշ բաներ քո վրա բարտադրում էին, այսինքն դու բաներ կա պիտի չի անես, օրինակ իմ երեխեքից տանում էի մանկաբարտեզ, հանկարծ եթե ես չկայի մանկաբարտեզ, ասենք բաբան պիտի տաներ, մի տեսակ սենց մոտեցում կար ասենք ուսուցիչների կողմից, որ վայ մաման ուր է, ասում էին շատ անգամ ասենք, ու դա ինձ արդեն բան էր տալիս, որ ինչու փայ սենց պիտի լինի, ինչու պիտի նորմալ չլինի, օրինակ որ ես ընդհանրապես չտանեմ իմ երեխեքից մանկաբարտեզ, կամ այդքան չսպաղվեմ իրենց խնամքով, բայց ասենք բաբանին սպաղվի ավելի, այդ ամենը անընդհատ սենց ոնց որ բայքարի բան էր, բայքար ինքս ինձ հետ, որովհետև այդ ամեն ինչը որ կողքից տեսնում է, ես իմ մեջիս խղճիս մեջը կար, որ
ոնց որ իմ խիղճը սովորել էր այդ ամեն ինչը, ու ես վատ էի զգում, օրինակ, որ ասենք իմ քորձի բերումով շատ պիտի ճամփորդեի, հիշում եմ, որ երբ որ երեխեքս փոքր էին, ամբողջ մի երևի մի շաբաթ նստում էի ճաշերեի սարքում, դնում էի սենց սառնարանը, որ հանկարծ իրենք սոված չմնան։ Հետո սկսեցի, լավ, Լարա, այս ինչ ես անում, որովհետև այդ խղճի խայտը կար իմ մեջս, որ որպես մամա այդ պիտի անես, ճիշտ մաման տենց է անում, չի կարա տենց թողնի ու սենց ամեն ինչ պիտի պլանավորի հետո անի, հետո ասեցի, բայց ես երեխեքը ուրիշ ծնող էլ ունեն, միայն ես չեմ, ու սկսեցի կամաց-կամաց իմ վրա աշխատեմ, որպեսի, օքեյ, ես ինչպես որ շատ մը ուրիշ իմ կորձ ընկերներ, օրինակ կային, որ ասենք ՀԳ-ներից, իրավաբաշխաններ, տղամարդ էին, կոնֆերանս էր լինում միտեղ, թողնում գնում էին, կարիքը չէին նսկում նույնիսկ, որ ասենք մի բան նախապատրաստեին կամ ասեին, դե լավ տեսնեմ երեխեքս ոնց կարամ թասավորեմ, իսկ կանանց մոտ իրավաբաշխման շատ անգամ պիտի մտածես ոնց երեխեքին թասավորես, հետո նոր գնաս այդ կոնֆերանսներին, այդ բաներին, ու ես փորձեցի այդ կտրել իմ մեջ, ու սկսա առաջինը շատ դժվար էր, շատ վատ զգացի, որտեղ իմ վրա պետք է աշխատեի, որ ես հասկացնեի ինձ, որ օքեյ է տենց, այսինքն նորմալ է, ու սկսա ճաշերը չսարքել, ու ագի քրեցի այնտեղ, որ հայտարարեցի, որ ես ինչ օրը գնում եմ ընտանիքից, ասեցի, դե դու բաբա, դե գիտես ինչ պիտի անես արդեն, ես կարիք չունեմ նիս ասելու ինչ պիտի անես, ու թողեցի, գնացի, ու այդ առաջի գնալն էր, որ սենց անհանգիստ էի, ոնց պիտի անեն առանց ինձ եւ այլն, այդ էլ փոխվում է, որտեղ ֆեմինիզմը նաեւ քեզ ցույց է տալիս այդ կոտրես այդ կարծրաթիպերից, որ դու մեծացել ես ու քեզ ասում ա, եթե չանես անկարծ, այդ շատ վատ ես սկում, ոնց որ դու պիտի առաջին խնամք դվողը լինես, բայց իրականության մեջ դենց չի, այսինքն ուրիշներ էլ կան, եւ իրենք երկրորդային թերում չեն, իրենք էլ առաջնային ծնող են, ասենք պապան կամ ասենք զուգընկերը եւ այլն, իրենք էլ այդ կարեւը, ուղղակի նախ մենք մեր վրա պիտի աշխատենք, որ մյուսներն էլ ասենք հասկանան իրենց թերը։ Այդ իմ ինձ շատ օգնեց, ինձ շատ օգնեց այդ առումով, որ ես կարողացա հասկանամ իմ թերը որպես ծնող, մայր, կին եւ նաեւ որպես իրավաբաշխման, որպես ֆեմինիստ, որովհետեւ մայրությունը, որ ապրում ես, քեզ ավելի հստակ դնում է, որ ինչքան այդ ճնշումները կա կարծրատիպային, մինչև մայր լինելը որոշ բաներ կա, թեր չես անդրադառնում, ինչքան ուժեղ է այդ կարծրատիպը դրված, օրինակ Հայաստանում կարծրատիպեր կար տարիքի հետ կապված, ու ես որ ասենք 40-ի 40 էի դառնում կամ 40 եղել էի արդեն, սկում էի, որ նաև ոնց որ 40-ից հետո գանայք ոնց որ նախ եւ առաջ ոնց որ գին չեն, այսպես ասած, կամ տատիկ են, կամ ասենք չգիտեմ դունն են, սպահվում են մեկին նայում են, բայց ոչ սեքսուալ գին են, ոչ էլ ասենք կարան ինձին թույլ տալ, որ ասենք ազատ լինեն, ուրիշ տեսակի ճնշումներ ա գալիս, ու ինձ մոտ հետաքրքիր էր, որովհետև այդ 40-ի շուրջ ուզեցի մի բան փոխել իմ վրա, որ ես ինձ լավս կամ, ու այդ ժամանակ էր, որ ուզեցի մազս ներկել մի հատ քույն, որ այն ժամանակ ասենք շատ չէին ներկում, ցենց վարդակույն էի ուզում ներկեի, ու գնացի իմ վարսավիրի մոտ, ու այդ վարսավիրը շատ զիծաղալու մի բան ասեց, որ ինձ համար մի հատ բանի նման էր, ցենց ապտակի նման, ասեց, բա ամուսնուդ հարցրել ես, որ այդ քույնը ուզում ես անես, ցենց շշմեցի մի տեսակ, ասում եմ, բայց ինչի ամուսնուս պիտի հարցնեմ, ես իմ մարմինիս մասին է, իմ դեսքիս մասին է, հետո ասեց, բայց քո տարիքին լավ է նայվում այդ քույնը, ասեցի, այդ արդեն երկրորդ բանը, հետո որոշեց, որ ինքը չի անի, ասեց, չէ, ես ռիսկ չեմ անի, հետո մարդ ես չես հավանի, ամուսինը չի հավանի, իմ վրա բան կանեք եւ այլն, ու ես հասկացա շուրջս, որ նայում եմ, որ իրոք շատ քիչ էին այդ կանայք 40-ից վերև, որ ինձին թույլ են տալիս, որ ասենց չգիտեմ, ուրիշ ցևով լիներ իրենց տեսքը կամ գոտրեին այդ կարծրատիպը, որ իրենք էլ կարային գյանք ունեն այն բացի, ասենք, ընտանիքից կամ դնից, ու որոշեցի ես մենակս ներկեմ, դուն եկա, չէ, շատ չայնացած, ասեցի ես ներկելու եմ մասերս, ու սենց ներկեցի, ու սենց դուրս եկավ, ինձ համար հետաքրքիր մի բան էր, սիրում էի դեսքս տենց, բայց հասարակությունը սկում էի, որ շատ անգամ սենց, որ դուրս էի գալի, սենց մի տարօրինակ էին նայում, ես ինչ անում, բա դարիքը, բան եւ այլն, չի համաչում, որ սենց բանա անում եւ այլն, շատ սենց այդ կարծրատիպերը միշտ գալիս են սենց քո վրա բան են անում, բայց այդ որ դու այդ շարժման մեջ ես, ունես այդ քո ասենք այդ շրջապատը, որ դու ստեղծել ես ուրիշների հետ, որ ասենք անանց կետրոններն են կամ ֆեմինիստական համախմբումներն են, այդ քեզ ուժ է տալիս, որ
այդ կարողանաս թիմանալ, թիմակայել, որտեղ իրենք շատ ուժեղ են խփում։ Չեմ ասում sense ֆիզիկավես, բայց փորձում են ամեն ինչ անեն, որ քեզ ասեն մտի ցագդ կամ դեղը դիմացի կամ տենց բաներ մի արա, ընդունելի չի եւ այլն։ Այդպես է, որ ցանկս ահակին փոխվել է։ Ինձ անցամ շատ ցնցել է Մարոյի թեփքը, որովհետեւ ես անցամ ներկա եմ եղել Մարոյին, երբ որ իրեն հուղարկավորում էին այդ օրը, մի քանի տարի առաջ էր, զանգ ստացա Անահիտից, ֆոտոգրաֆ, ասեց Լարա, մի հատ թեփք ա եղել, ես ճանաչում եմ մի քիչ ընտանիքին, ինձ կանչել են, խնդրում եմ, եթե կարող ես արի, ու պաստապան այն ժամանակ Լուսինեն էր, միասին ասեցինք արի տեսնենք ինչ թեփք է, ու այդ օրը իրա թաղման օրն էր, ու գնացինք, դունը հավաքվել էին լիքը մարդիկ, մաման կար, ծնողքը, տատիկը կար, լացում էին ու իրեն դրել էին մեջ տեղը, սենց շատ երիտասարդ մի հատ կին, որ մի քանի օր առաջ կտել էին ոնց որ կախված, բայց ընտանիքը կասկածում էր, որ ամուսինն է դա հրել, որ ինքը փողոքում էր միշտ, որ ամուսինս ինձ բանը անում, բռնանում է, ես ուզում եմ թողնեմ քամ եւ այլն այդ ամեն ինչը։ Հիմա մենք ուզում էինք տեսնենք ինչ կա, ինչպես կարայինք օգնենք, որովհետև այդ մաման մոտենում էր, ասում էր, գիտեք, բժշկական բանը եկել է, բայց որոշ բաներ կա չեն նշել, օրինակ ապտուկներ ունի եւ այլն, այդ ամեն ինչը չի կա։ Ու քանի որ Անահիտն էլ այնտեղ էր, ինքը պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆեր էր, ասեցինք հիմա ժամանակն է, որ մենք միգուցե նկարենք մարմինը, որպեսզի կարողանանք այդ բաները, փաստերը ունենանք, եթե ուզում ենք այդ process-ին դիմենք։ Ընտանիքին խնդրեցինք, ընտանիքը ասեց, հա, մենք կհերացնենք բոլոր մարդկանց, դուք մենակ կմնաք այնտեղ, որ կարողանաք նկարել, ու այդ ինձ համար շատ, սենց շատ իմ վրա ազդեց, որտեվ առաջի անգամ էի տեսնում, որ սենց մի հատ կին մահացած ու տեսնում ես բռնության բաները, ու սենց, չգիտեմ, ազդում է վրա, շատ է ազդում, ու սենց, եվ որ մարդիկ դուրս եկան, ուրեմն Անահիտը այնտեղ էր, Անահիտն էր սենց հուզվում էր, բայց ֆոտոներն էր առնում, չգիտեմ ոնց դիմացավ, Լուսինեն ար, որ մեր փաստապաներ երեկով սենց հուզված էինք, բայց սենց նկարում ենք ոդերը, կապտուկները, ամեն ինչը, ու սենց դուրս եկանք, ետ փակեցինք ամեն ինչ, ասեցինք տեսնենք ինչ կարող ենք անել, ու այդ թեպքը մենք մեր վերցրեցինք, որովհետև իրոք ընտանիքը 100% վստահ էին, որ այդ կինը սպանվել էր, ու չկար, ոչ մեկը չէր բաժվում դրա համար, ու ոչ մի ասենք բան չկար, ու մինչև հիմա այդ թեպքը մենք վերցել ենք, հիմա նոր լսեցինք, այսինքն թիմել ենք նաև Եվրոթատարան, եւ հիմա նոր արդեն գրանցել են, ու այդ process-ը գնում է, արդեն տարիներ է անցել, բայց այդ թեպքը ինձ վրա շատ էր ազդել, այսինքն այդ ներկա լինելը եւ տեսնել որ մարդիկ ինչ պատմություններ կան այդ դրա հետ մնացած, ու այդ դադիկի լացու գոցը եւ այլն, որ իր թորնիկին ստիպված է թաղել, ասենք իր անունին էր այդ թորնիկը, այդ ինձ վրա շատ էր ազդել։ Մյուս թեպքը Թաքուի թեպքն էր, էլի շատ ինձ վրա ազդեց, որովհետեւ էլի այդ վայրակ, այդ ոնց կարելի, եւ ցենց ինքս ասում, ոնց կարելի է ցենց այդ մարդուն, այդ բռնարար մարդուն ոստիկանները թողեին ցենց ազատ, ֆրֆրա եւ Թաքուին եւ մորը տանեին, եւ դրա պատճառով ասենք Թաքուին գործրեց իր մայրը, եւ ինքը այդ կացինի բանով ասենք լիքը ասենք տրոմաներ ապրեց, ու միչեւ հիմա պայքարում ենք իրա, այսինքն ինչպես մեկ-մեկ մտածում եմ, որ ընդունե արդար չի այսքան, ասենք մարդիկ հերիք չի բռնություն ապրեն, վրան չարչարեն, վրան, չգիտեմ, աչակցություն չլինի ոչ բեդության կողմից, ոչ ասենք իրավաբահ մարմինների կողմից, այդ անարդարության սկացումը շատ է ինձ բանանում, ինձ թվում է շատերին։ Այս դեպքերը շատ ինձ վրա ազդել էին։ Մենք ենք անում կանխարգելում, շատ անգամ իրազեկում ենք, քայլարշավներ ենք անում, ամեն երկու տարին անգամը մեր կազմակերպության հետ քայլում ենք կամավորներով, քյուղեր ենք կնում, հերու տեղեր ենք կնում, որ ասենք շատ հեշտ չեն կարա ասենք գաբը ստեղծեն ՀԿ-ների հետ, որտեղ ՀԿ-ները մեծ մասամբ ասենք Երևանում են, քայլարշավ ենք անում, մնում ենք անանց դներն ենք կնում, փորձում ենք խոսենք, պատմենք, որ օգնություն կա,
կա, թեշքը ձեր կա, ընդունելի չէ բռնությունը, որտեվ հետաքրքիր է, մինչև այսօր գնում ենք դուներ քյուղերում ու մեզ ասում են, հարց ենք տալիս օրինակ, ընդհանուր հարցեր, որ բռնության թեմաներ, բռնության դեպքեր կան կամ կարծում եք, որ բռնություն կա տարբեր ընտանիքներում կամ իրենց հետ կապված, ասում են, չէ, դենց բաներ չկա քյուղում, հետո որ ավելի խորանում ենք, ասում ենք, օրինակ ձեծ ու չարդ կամ բանց են ճնշում, հա, էդ ուզում եք ասեք, պետք է հստակ օրենքները լինեն, հստակ աջակցությունը լինի, հստակ կրթական ոլորտում լինի այդ ծրագրերը, որ փոքր երեխան, որ մեծանում է, հասկանա, որ այդ ընդունելի չէ, չի կարելի, փոքրուց սովորի, որ մերժի այդ ամեն ինչը, բռնությունը մերժի ընդհանրապես։ Ես որ թիրախավորվում եմ, գիտեմ, որ իմ կողքը կանգնած են, ասենք, կոալիցիայի մյուս անդամները, մյուս ակտիվիստները, մյուս իրավապաշտպանները, եւ երբ մեկը կարիքն է ունեցել, անընդհատ ցենց հերթով կանգնել ենք մեկս մյուսի կողքը, այսինքն կոալիցիան այդ տեղն է եղել, որ մենք մեզ պաշտպանենք, մեր մեջ գտնենք իրար մեջ այդ օգնությունը, պաշտպանությունը, որ մենք թրսուն չենք գտնում, ասենք հասարակության մեջ շատ անգամ, ու շատ անգամ թիրախավորում ենք, որովհետև գտնում ենք ամենասուր հարցերին, որ ընտանիքի մեջ այդ բռնությունն է, եւ շատերը մեզ տեսնում են որպես ընտանիք քանթո, այսպես ասած, ու չեն անդրադառնում դրանում, որ այդ ընտանիքները արդեն վաղուց քանթված են, ուղղակի մենք ցույց ենք տալիս այդ վերքը, ու շատ անգամ այդ հարցակումները շատ ուժեղ են լինում, որտեղ մարդիկ այդ դրան ինձ թվում է կամ չեն ընդունում, կամ ուրիշ բան են տեսնում դրա մեջ, կամ շատ անգամ բռնարարներն են, որտեղ տեսնում են, որ մենք ոնց որ իրենց մատով ցույց ենք տալիս, ասում ենք, դու այսքան տարի քեզ ասել են կարաս ինչ ուզում ես անես քո գնոջդ, բայց հիմա մենք գալիս ենք քեզ ասում ենք ոչ,